լինել հաջողակ եւ կարողանալ իրականացնել նպատակները։ Բիլայնի գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախինը, որը 20 տարի շարունակ ղեկավար պաշտոններ է զբաղեցրել, երիտասարդ առաջնորդներին ներկայացրեց բիզնեսի հաջողության նրբությունները։ Любые знания, которые получают Ժամանակակից տեխնոլոգիաները, ինովացիոն մոտեցումները դարձրել են բիզնեսի զարգացման եւ կայացման խթանիչ ուժը։ Դրանք օգնում են արագ արձագանքել շուկայի միտումներին։ Դասախոսության ժամն էլ ընտրված է աշխատանքային օրվա ավարտից հետո, որպեսզի դասախոսությանը գան այն մարդիկ, ովքեր իսկապես ուզում են նոր բան սովորել, այլ ոչ թե նրանք, ովքեր պարզապես չեն ուզում աշխատել։ Դասախոսությունները մենք բացում ենք հասարակության համար, տարբեր երիտասարդների համար, ոչ առաջնորդության դպրոցի ուսանողների համար եւ փորձում ենք նաեւ այդ ձևով օգտակար լինել նաեւ առաջնորդության դպրոցի համայնքին։ Աշխարհը 10 տարի հետո լինելու է գրեթե լիովին թվայնացված, համոզված է Անդրեյ Պյատախինը։ Դասախոսության առանցքում թվային տեխնոլոգիաներն օգտագործելու եւ ազատ ժամանակը նոր տեխնոլոգիաներին տրամադրելու գաղափարն է։ Делиться с тем, что Փորձեք հասնել նորանոր բարձրունքների ամեն օր օգտագործելով հենց թվային տեխնոլոգիաները։ Այսօրվա բաց դասի նպատակը ձեր ուժեղ կողմերը բացահայտելն է։ Պյատախինը իր հետ բերած 3 Beeline Smart խելախոսներից երկուսը նվիրեց իր հարցերին պատասխանած սաներին, երրորդն էլ ամենախելացի հարցի հեղինակին։ Աղվան Ասոյան, Խաչատուր Եսայան, Ժամ լրատվական։